Արցախցի Բերտան է, որ սեպտեմբերյան դեպքերի ընթացքում կորցրել է միանգամից ամուսնուն երկու եղբորն ու հորը։ Կողքին նստածները դարձյալ արցախցիներ են, մեկի ամուսինն ու դեռ չծնված երեխայի հայրն է զոհվել բռնի տեղահանության ընթացքում, մյուսն ընտանիքում միանգամից մի քանի կորուստ ունի ու նաև տղամարդիկ, որոնք կին են կորցրել սեպտեմբերյան իրադարձությունների ժամանակ և հիմա պետք է անչափահաս երեխաներին միայնակ ոտքի կանգնեցնեն։ Ես ամուսնուս եմ կորցրել, ինքը գնաց բենզինի, որ բենզին բերի, հայթայթի, հա։ Ասեց գնամ բերեմ, որ հանեմ ձեզ, հա, իրաջ ծնված երեխու համար, կամ իմ, գնաց մնաց ընդեղ 40 օր անց, դե ինկայով պարզեցի, որ ամուսինսը իրանից մենակ մնաց երեխեն։ Կորցրել եմ երկու տղաներիս, մեկը 24 տարեկան, մեկը 15, պայթունի պատճառով, 15 տարեկանը երեկոյան գտան, ողջեր, գիշերը ցավոք սրտի չկարացավ լուսացնի, 24 տարեկան տղասել 40-նանց գտանք ԴՆԹ-ի պատասխանի միջոցով։ Որքան էլ փորձես հստակ պատկերացնել, թե ինչ են զգում այս մարդիկ, հնարավոր չէ, ցավը չի կիսվում, բայց նրանց հոգսը մեղմել հնարավոր է։ Այդի Բանկնույի Դրամը համագործակցելով հայորդի նախաձեռնության հետ տոնական օրերին հոգսը թեթևացնելու համար մարդկային կորուստ ունեցող 31 արցախցու 150 հազարական դրամի չափով ID Plus նվեր քարտեր են տրամադրում։ ID Bank-ը եւ Իդրամը արդեն բազմիցս ծրագրեր են իրականացրել Արցախցի տեղահանված, բռնի տեղահանված մեր հայրենակիցների համար, որոնց մեծ չափով մասնակցություն են ունեցել նաեւ մեր հենց աշխատակիցները։ Թե ընկերությունները, թե աշխատակիցները սա անում են այն գիտակցումով, որ մենք պարտավոր ենք պարզապես լինել այս մարդկանց կողքին։ Այս ծրագիրը բացի ֆինանսական օգնություն ներառելուց շատ-շատ մեծ աջակցություն է հոգեբանական այս ընտանիքներին, որպիսի մենք որպես հասարակություն ցույց տանք, որ իրենց կողքին ենք, որովհետև նույնիսկ մեկ կորստի դեպքում մարդիկ չեն կարողանում դիմանալ ցավին, բայց այս դեպքում մենք խոսում ենք 2-3 կորուստների մասին, երեխաներ, որոնք ծնվելու են, բայց իրենց հայրերը արդեն ցավոք սրտի չկան ֆիզիկապես եւ չեն տեսնելու իրենց։ ID Plus-ի նվեր քարտ ստացած արցախցիները այդ քարտով վճարումներ կարող են կատարել Հայաստանի ավելի քան 19,000 վճարակետերում, բոլոր այն տեղերում, որտեղ կա Իդրամով վճարելու հնարավորություն։ Վճարումների ընթացքում ինքնըստինքյան կկուտակվեն նաեւ բոնուսներ։ Կարծում եմ, որ այս աջակցությունները պիտի շարունակական լինեն եւ պիտի լինեն այնքան ժամանակ, քանի դեռ այս մարդիկ ոտքի չեն կանգնել եւ չեն կառուցել իրենց կյանքը զրոյից արդեն Հայաստանի Հանրապետությունում։ ID Bank-ն ու Իդրամը արցախցիների աջակցության համար հիմա արդեն երկարաժամկետ ծրագրեր են մտածում։ Հարկավոր է լուծել արցախցիների զբաղվածության եկամուտ ստեղծելու հնարավորության հարցը։ Նոր ծրագրերի մասին կխոսեն առաջիկայում։